Հեծնի, ինքը չի կարող այդ ժողովրդին ծառայել։ Ինքը չի կարող պատկերացնել, որ ինքը պիտի ծառա լինի։ Ինքը իրան տեր է պատկերացնում։ Ինքը իրան տեր է պատկերացնում, որ վաղն է կներեք այդ թուլափայը էլի շպրտի ընտրակաշառքի տեսքով ու էլի վերընտրվի։ Էդ այդ մարդկանց հոգեբանությունը, էդ այդ մարդկանց տրամաբանությունը։ Եվ այդտեղ շատ մեծ մեղավորություն ունենք մենք, որ 2018 թվականից դրանց բոլորին ծակը չենք կոխել։ Կներեք արտահայտությանս համար, բոլորին, հատիկ-հատիկ։ Ու իհարկե 2021 թվականից մի փոքր կոշտացավ, բայց ես ձեզ վստահեցնում եմ, հունիսի 7-ից հետո լրիվ ուրիշ մոտեցում ա լինելու, լրիվ ուրիշ մոտեցում ա լինելու, ու մենք մեկընդմիշտ ընտրակաշառք բաժանող օլիգարխների, մարդասպանների, հանցագործ սրիկաների իշխանություն այլևս երբևէ Հայաստանի Հանրապետությունում չպետք է ունենա։